Դոնբասյան մեր այցը եղել է հրապարակային։ Մենք մանրամասն տեղեկատվություն ենք հրապարակել, թե ինչով ենք զբաղվել Դոնբասում եւ ինչու ենք գնացել։ Այցը եղել է տեղի հայ համայնքի հրավերով, քանի որ դա ռազմական գոտի է, շատ նորմալ է, որպեսզի մենք տեղեկանանք, թե մեր հայրենակիցները ինչ վիճակում են։ Դա պետք է պետությունն աներ, փոխարենը մենք ենք արել։ Մենք հանդիպել ենք Դոնբասի եւ Լուգանսկի ղեկավարների հետ, այնտեղի պարլամենտի անդամների հետ, այցը եղել է հրապարակային, մանրամասն իմ Facebook-յան էջում եւ լրատվամիջոցներում տրվել է, միջազգային մամուլում, ուշադիր լսեք թվերը, 200 միլիոնից ավել դիտում է ապահովել մեր այդ այցը եւ դրանով իսկ մենք նաեւ որպես ռազմավարական դաշնակից պետության ներկայացուցիչներ ցույց ենք տվել, որ Հայաստանում բոլորը չէ, որ դեմ են հայ-ռուսական հարաբերություններին, եւ մենք որևէ այլ դաշտ չենք մտել այդտեղ, այցը եղել է հումանիտար,